Վարդենիս գյուղում յուրաքանչյուր երկու տան մեջ մեկ սուրբ կա, հավատի մասին խոսելիս հենց սա են առաջին հերթին մեջ բերում վարդենիսցիները, բայց եւ խոստովանում են Սուրբ Հակոբ եկեղեցու կարիքը շատ ունեին։ Մեկ տարի առաջ ծնունդով վարդենիսցի Երևանաբնակ Հակոբյան ընտանիքի բարերարության շնորհիվ եկեղեցին վերակառուցվեց եւ վերաոծվեց, թե գյուղացիները եւ թե բարերարը գործող եկեղեցու առկայության մեկ տարվա ընթացքում գյուղում նկատում են հավատի զարթոնք ու միմյանց նկատմամբ առաքինի ու հանդուրժողական վերաբերմունքի ձևավորում։ Եկեղեցին ինչպես միշտ ամրապնդում է մարդկանց մոտ հավատը, հույս է նրանց ներշնչում, սեր է տալիս, եւ այդ բոլորը իմի է բերում մարդու համար շատ կարեւորագույն հատկանիշներ, որն է ապրել առաքինի, որտեւ ինքը մշտապես հաշվետու է իր ապրելու համար։ Վերաոցման մեկամյակի պատարագն է 830 բնակիչ ունեցող գյուղը մեկ մարդու նման տոնում է եկեղեցու վերածնունդը։ Պատարագի կարգն արդեն գիտեն եւ սուրբ հաղորդություն են ստանում եւ բժշկվելու համար աղոթում։ Մենք այսօր հավաքվել ենք այստեղ, որպեսզի Աստծո մասին խոսենք, որպեսզի Աստծո խոսածը խոսենք եւ որպեսզի Աստծո ներկայությունով բժշկություն գտնենք։ Ամեն օր, որ ստեղ պատարագ լինի, չնայած կիրակի օրերն ալնում, մանավանդ մանուկ մարդկությունը, երեխեքը, բոլորը ի սրտե մասնակցում են։ Հավատի բացարձակ վերականգնման միտում կա եւ դա գնալով խորանում է։ Մեկ տարի առաջ Սուրբ Հակոբի վերակառուցմանը զուգահեռ կառուցվեց նաև եկեղեցու մոտակայքում գտնվող Սուրբ Նարեկ մատուռը։ Մեկ տարի անց արդեն մատուռին սրբություն հաղորդող հինավոր ծավետարանը վերադառնում է հին բնակավայր։ 1700 թվականի ավետարանը 1800-ականներից գտնվել է գյուղում, բուժել ու դարմանել գյուղացիների ցավերը։ Գերդաստանը, որը պահում էր Սուրբ գիրքը, Վրաստան տեղափոխվելիս իր հետ տարել է նաև այն, ու թեև զորությունը գործում էր նաև Հայաստանի սահմաններից դուրս, գրքի տեղն այստեղ դատարկ էր։ Հիմա Սուրբ գիրքը վերադարձել է հին բնակավայրում մշտական բնակություն հաստատելու համար։ Գիրքը նախ վերականգնվելու է Մատենադարանում 2 ամիս շուրջ, որից հետո համապատասխան ձևով կպահվի այստեղ Նարեկ մատուռում, եւ անհրաժեշտության դեպքում տարեկան 1 անգամ ուխտի օրը, ինչպես որ ասում են, օգոստոսի 25-ին նա կբացվի, կհաղորդակցվեն նրա հետ ժողովուրդը, մարդիկ, հավատավորները։ Մատուռի սրբությունն ամրագրվում է նրա վրա նոր ամրացվող խաչով։ Պարտադիր պահանջ է Սուրբ Օթոն ոծված խաչ պիտի ունենա։ Եթե հոգիդ մաքուր է, հոգեկանով, անկախ քեզանից, դու հավատքի ես գնում, բարի ես լինում։ Իմ տղեն փափագուն էր Ռուսաստանից եկել, ըստեղ հայ եկեղեցիում կնունք արեց։ Հիմա Սուրբ Հակոբում մկրտություններ ու պսակադրություններ իրականացնում են ոչ միայն վարդենիսցիները, Հարակից գյուղի բնակիչները ևս այստեղ են ապավինում աստոզորությանը, վստահ լինելով օծված եկեղեցում աղոթքը ուժ ունի։ Աննա Գրիգորյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։